Պարոն Բալայան, ձեր խմբակցությունը ևս միացավ Արայք Հարությունյանի հրաժարականի պահանջին։ Պարոն Բալայան, ինչը հա ձեզ ստիպեց որպեսի նման քայլի գնաք եւ արդյոք այն փաստաթուղթը, որը ստորագրվեց, հնարավոր էր կանխել այդ ստորագրման պրոցեսը, քանի որ բոլորս գիտենք այդ փաստաթուղթը ընդամենը հետևանքն է։ Ըստ էության դա կապիտուլյացիայի այդպես ախտ էր, որ պարտադրվեց Հայաստանի Հանրապետության եւ տրամաբանությունը որոշում էր, որ հաշիվորականությունը պետք է հրաժարական տա, որովհետեւ դաշկապես խայտարակ պայմանագի խայտարակ այսպես փաստաթուղթ էր։ Իհարկե պատերազմը պետք է դատարացնել, անխոս դրա մասին խոսք չկա, ես առաջին օրվանից դրա մասին ասում, բայց ոչ այս պայմաններով, այսինքն ավելին ասեմ, որ վտանգված է ոչ միայն Արցախի Հանրապետությունը, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը, այնպես որ ինքը տրամաբանությունը հուշում է, որ այո, իսկապես դրա անհրաժեշտությունը, այսինքն պետք է ողովի նորինքի մարմինի, որը կարողանա Պարոն Բալայան, ում եք տեսնում այսօր, ով է այն անձնավորությունը, ով կկարողանա այդ իրավիճակից ելքեր գտնել։ Դե գիտեք, ես դժվարանում եմ ասել մեր ասել, ովքեր կարող են լինել, ինչպես գտնեն, բայց եթե դա այսպես ասած հանրային պահանջ է, ամենան դեպս ինչ որ մարդիկ կծնվեն, որոնք այդ պատասխանատվությունը իրենց վրա կվերցնեն եւ բերը կտանեն, որտեղ իսկապես բավականին ծանր վիճակում ենք եւ այս անորոշության պայմաններում այս չգիտեն խաղաղություն է, թե պատերազմ է եւ բազմաթիվ հարցեր, որոնք մնացած այսպես օդում կախված, պետք է ինչպես ասում են նոր մարդիկ գան եւ նոր պատասխաններ տան, բայց կոնկրետ չեմ կարող այդպես անուններ շոշափել, ասել, որ գիտեք, երբեմն ես ինքսել եմ մտածում այդ ովքեր են այդ մարդիկ, ինչ անուններ են, երբեմն ես այդ մարդկանց ինքսին ուտույները պեկտնում եմ, բայց խնդիրն առնում է, որ այսօր հասարակության մեջ ներող այն խոսում ես, անջատես պետք փորփրեն, բան ասել են այդ մարդու ասելի, ինչ-որ այդպես, այսինքն դավաճանի պիտակ բանանել, անչալը փորփրել, ասել, այ գիտեք, այսպես է եղել, մեկը է մյուսն է եղել, այդպես որ մի քիչ դժվար է այդպես ինչ-որ անունների շուրջ բան ասել։ Կարծում եմ, որ այն հանրահավաքն է, որ Երևանը ներում մարդիկ, որ հավաքում են, խոսում են, հենց վերջի վերջով իշխանությունը, երկիրը, ժողովրդին է եւ ժողովուրդը ինքը կարող է այդ որոշումները կայացնել։ Պարոն Բալայան, երեկ Արայիկ Հարությունյանը Արցախի նախագահ հանդես եկավ ուղ եթերով եւ նշեց, որ բոլորս ենք մեղավոր, բոլորս ենք դավաճան եւ որ զորքում կային խնդիրներ, բոլորը փախնում էին եւ որ վերջին օրը Շուշիի գրավումից 1 օր առաջ Ստեփանակերտում ընդամենը 300 հոգի էին մնացել եւ դա միակ ելքն էր։ Դուք ձեզ մեղավոր համարում եք։ Ամբողջ խնդիրը նրանումն է, որ ամեն մի գործիչ, ամեն մի մարդ ունի պատասխանատվության որոշակի չափաբաժի։ Այսինքն, եթե մեկը զբաղվում է, ասենք, պաշտպանությամբ եւ ինքը չի կարողանում կազմակերպել, բնականաբար ինքը այդտեղ մեղքով, եթե մեկը զբաղվում է իր մյուս հարցով, այսինքն, ամբողջ խնդիրը նրանումն է, որ չեմ կարող այդպես վստահ ասել, այդ մեղավորների շարքը այդպես ինչպես ասեմ ցուցակ կազմել, ովքեր են, ինչ են, բայց կարծում եմ ժամանակը եւ հանրությունը իր գնահատականները կտա եւ ամեն ինչ, ինչպես ասում են, պարզ կլինի, ում մեղքը, ում կատարած սխալի հետևանք, ինչ չափ է, ինչ քանակությամբ է եւ այլն։ Դուք տվյալ պարագայում ինչպես կվարվեիք, պարոն Բալայան, դուք զբաղեցրել եք բավականին բարձր պաշտոններ եւ ես անկեղծ գիտեք, ես բանից մի ամիս արդեն դրա շուրջ մտածում եմ,
Որ Արցախում եւս բողոքի ակցիաներ կազմակերպվեն Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով։ Ես չեմ կարող ասել ինձ զարգացումներ կլինի, գիտեք, այսօր շատ բազմաթիվ էս հարցականներ կան եւ դժվարանում եմ ասել, ինչպես ասում են, ինչ զարգացումներ կլինի, ոնց կլինի։ Շատ բաներ կա, ես չեմ կարողանում, այսինքն որպես մարդ, որը ձեզ նման սովորական ես իր մի մարդ եմ, որ մտածում եմ տարբերակներ, տարբեր հանգամանքներ, ինչ անել, որ ես իրավիճակից դուրս գա, չգիտեմ, ես այսօր չեմ կարող ես կոնկրետ, ինչպես ասում եմ, մի տեղատոմս ասել, որ ասենք այ այս բանը սա է, բայց որ պետք է նոր մարդիկ լինեն, նոր վերաբերմունք լինի, նոր բանացողներ լինեն, իմ կարծիքով ճիշտ դա է, որովհետև այդ նոր մարդիկ կարող են նոր գաղափարներ, նոր այդպես մոտեցումներ գեներացնել եւ այս իրավիճակից լուծումներ ապահովել։ Շնորհակալ եմ, պարոն Բալայան, շնորհակալություն ձեզ։ Ստեսություն։